Պարոն Կարապետյան, քիչ առաջ կառավարության նիստից հետո Փաշինյանը հայտարարեց, որ Տաշիրում կառավարության ներդրումների անգամ 10%-ը դուք չեք իրականացրել, այդ հարցին ինչպես կպատասխանեք։ Այսինքն ես չհասկացա ոնց Տաշիրում։ Այսինքն Տաշիր քաղաքում ձեր կատարած ներդրումները անգամ չեն հասնում կառավարության կատարած ներդրումների 10%-ին։ Դե բայց դուք վերջը լրագրողներ եք, դուք կարող եք մենք կօգնենք ձեզ, դուք կայցելեք Տաշիր եւ կգնահատեք։ Եվ ես ընդհանրապես չգիտեմ կառավարությունը, բացի ես վստահ եմ մի հատ գյուղ ասֆալտ փռել են, բայց ասֆալտ փռելը դա իրենք ավելի շատ իրենց են օգնել, քան այդ գյուղացիներին, որովհետեւ դա բոլորս հասկանում ենք ինչի համար են փռում, իսկ մնացածը դուք շատ հեշտությամբ ձեր աչքերով 1 ժամում կգնահատեք, դրա համար ես չեմ ուզում մեկնաբանեմ, էլի սունգա կերել։ Նաև քաղաքացիությունից խոսեցիք Ռուսաստանի եւ Կիպրոսի գործընթաց էր սկսվել դրանցից հրաժարվելու, ինչ փուլում է այդ գործընթացը։ Այդ գործընթացը սկսված փուլում է, դա գործընթաց է, որը զարգանում է, դա մեր իրավաբանների տիրույթում է, դրա համար ես ամեն առավոտ չեմ զարթնում եւ հարցնում ինչ է կատարվում այնտեղ, բայց վստահեցնում եմ, հենց օրը գա, դրա անհրաժեշտության օրը գա, ես կլինեմ միայն Հայաստանի քաղաքացի։